Մարգին Թովմասյան, ձեր տեղեկություններով այս պահին ինչպիսի իրավիճակ է Գեղարքունիքում, Գեղամասարի համայնքապետը կարծես հայտարարել, որ լարված իրավիճակ է հատկապես Սոտքում, հա, հետողությամբ է հետագոծում հակառակորդը, ինչ կասեք, ինչ տեղեկություն։ Այո, այս պահի դրությամբ շատ լարված է Գեղարքունիքի սահմանային հատվածում և Սոտքում և վերին շորժայում կրակոցներ են։ Մոտ մեկ ժամ առաջ Սոտքում չկար կրակոցներ, միայն վերին շորժայում են, բայց հիմա նաև ինտենսիվ հրատերետակոծում են, ոչ միայն կրակում, նաև Սոտքում։ Ես ուզում եմ արձանագրենք սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագրողներ, որ քաղաքացիական բնակավայրեր են ակնհայտորեն թիրախավորվում, մարդկանց տների վրա ուղղակի ընկնում են լեռնականետներ և տարբեր տեսակի հրետանու հարվածներ են ստանում բնակարանները հենց։ Մարդիկ գնացել են, Սոտքում գրեթե բնակիչ չկա, որովհետև անիմաստ և արկածախնդրություն է մնալ այդ պայմաններում, հիմնականում տղամարդիկ են, կանայք ու երեխաներ դուրս են եկել, ու չգիտեմ այս վիճակը ինչքան պիտի շարունակվի, որովհետև եթե հետևում ենք Նիկոլ Փաշինյանի խոսքերին երեք ազգային ժողովում, այդ մարդը հստակ հայտարարում է, որ ինքը անկարող է և որևէ բան չի կարող անել, և անընդհատ հույսը դնում է տարբեր կառույցների վրա ու ասում է, մենք չենք կարողանում զենք գնել, այսինքն որ դու որպես երկրի ղեկավար դու անգործունակ ես ու քո անգործունակության պատճառով մենք կորցնելու ենք հայրենիք։ Այսինքն ինչ է նշանակում, որ ես չեմ կարողանում փող ունեմ, բայց չեմ կարողանում զենք գնել, որովհետև որոշ դեպքերում զենքը չեն վաճառում, որոշ դեպքերում էլ մենք հնարավորություն չունենք այդ զենքը բերել Հայաստան։ Այդ դեպքում դու ինչ ես անում որպես երկրի ղեկավար, հեռացիր, որ տեսնենք ով է այն կարող ուժը, որ կկարողանա անել։ Ու այսօրվա դրությամբ զոհվածի ծնողները հավաքվել են այստեղ ազգային ժողովի բակում, որևէ մեկի մոտ որևէ անհանգստություն, որևէ խղճի խայտ չկա, այս մարդիկ չեն հասկանում, որ ինչ է տեղի ունեցել ու դեռ ինչ է տեղի ունենում։ Մենք ուղղակի հայրենազրկվում ենք, և վաղուց Նիկոլ Փաշինյան անունը դարել է հոմանիշ հայրենազրկում բառի։ Քանի Նիկոլ Փաշինյանը պաշտոնավարի, մենք կամաց-կամաց մեր երկիրը այսպես հանձնելու ենք, որովհետև ինչու եմ ասում հանձնել բառը, շատ ուղիղ եմ ասում, որովհետև ես բազմաթիվ ահազանգեր եմ ստանում, որ կամավոր մարդիկ ուզում են գնալ որևէ կերպ իրենց ծառայությունը մատուցել և 18 տարեկան երեխաների փոխարեն կանգնել առաջնագծում, սակայն նրանց թույլ չեն տալիս իշխանությունները, չեն զինում։ Սա ինչ է նշանակում, նշանակում է, որ մարդիկ ուզում են հանձնել և մարդիկ ուզում են այդ անճարությունը դրսևորվի նաև առաջնագծում։ Գիտեք, կարող է ռազմական դրություն չհայտարարվել, բայց մոբիլիզացիան գործընթացը կազմակերպի կամավորության սկզբունքով, ով ուզում է իրեն հնարավորություն տան, բայց ոչ թե այնպիսի իրավիճակ ստեղծեն, ինչպես Ջեբրայելում էր, որ տանում էին ճանապարհից թողում էին մարդկանց ու գնում էին, այլ հստակ հանձնարարականով և հստակ հրամաններով գնան մարդիկ հասկանան, ինչ առաջադրենք են կատարում, այո, ինչ առաջադրանք են կատարում, այսինքն հրամանատար ունենան իրենց գլխին, ոչ թե սպոնտան գնան որևէ մեկը որոշի ինչ ուղղությամբ կրակել և հետո պարզվի, որ դրանք հայկական դիրքեր էին։ Տիկին Թովմասյան, կներեք, իսկ այս պահին տեղեկություններ ունեք թե տուժածների մասին ու նաև քանի բնակավայր է, քանի որ հիմնականում բնակավայրերը քաղաքացիական օբյեկտներն է թիրախավորում Թշնամին, այս պահին տեղեկություններ կան այդ վնասների մասին ու նաև քաղաքացիական անձանց շրջանում, հա, տուժածների մասին։ Թիվ չեմ կարողանա ասել, որովհետև ամեն պահի այդ թիվը կարող է փոխվել, երեկվա դրությամբ բավականին շատ տներ ավերվել էին, ռմբակոծվել էին և այդպես բաց էին, ու ես տեղեկացա այս որ ոստիկանությունը այնտեղ ծառայությունը իրականացնում, որ գոնե գողության դեպքերը կարողանան բացառել, բայց ինչքան։ Նրանց ևս փորձում են թիրախավորել, ուզում էի հասկանալ կա նման իրավիճակ։ Ես չեմ տեսել իմ մարզում Գեղարքունիքում, ես ռուսներին չեմ տեսել, ռուս սահմանապահների չեմ տեսել, գուցե ինչ-որ տեղ կան, բայց անդամ չէ ինձ համար ոչ հասանելի վայրում։ Տիկին Թովմասյան, երեկ ազգային ժողովի ելույթի ժամանակ, հա, Նիկոլ Փաշինյանը ասաց, որ Բրյուսելում կայացած հանդիպումից հետո պարզ դարձավ, որ Ադրբեջանը ամենևին էլ պատրաստ չէ խաղաղության, ու նաև ասաց միտքը հետևյալներ, հա, իր ասացի, որ Թշնամին նոր տարածքներ է պահանջում, իսկ եթե այդ տարածքները չտանք, ապա պատրաստվում է դա պատերազմով ստանալ։ Հիմա արդյոք այս տարածքները այսքան զիջելով, նոր զիջումների գնալով Թշնամու ախորժակը կբավարարվի ու կդադարի, հա։
գիտեք, հիմա իրենք անընդհատ իշխանական տեսակետը հետևյալն է, որ ինչ ուզում են տանք, մենք ապրենք խաղաղ, բայց իրենք չեն հասկանում, որ Ադրբեջանի հետ խաղաղ համագործակցություն ուղղակի հնարավոր չէ, եւ ինչքան տանք, այնքան ուզելու են։ Դրա համար կամ եք բանալի, Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, պիտի մենք ունենանք կազմակերպված բանակ եւ իսկապես կարողանանք զենք գնել։ Եվ կարողանանք մեր ինքնապաշտպանության մակարդակը բարձրացնել։ Երկու տարվա ընթացքում որևէ բան չի արվել։ Այդքան անընդհատ մենք 2020 թվականին խոսում ենք օդը փակել եւ անընդհատ խոսում ենք հոփ համակարգերի գերհագեցվածության անհրաժեշտության մասին։ Երկու տարում ոչինչ չի արվել։ Եվ ամենակարևորը Սպուտնիկ առան, չէ՞, Սպուտնիկին մեծ գումարներ տվեցին, ասացին մենք հիմա արդեն ունենք Սպուտնիկ եւ այլևս այդ արբանյակը մեզ օգնելու է ցանկացած հարցակումից։ Բա ուր այդ արբանյակի նկարած կադրերը։ Այդ արբանյակի կադրերը բա չեն կարողանում ենք հիմա միջազգային հանրությանը ցույց տալ, ասել ժողովուրդ, նայեք ով ա սկսել։ Մենք հիմա անընդհատ, ես օրինակ այսօր լուրջ եմ ասում, այս հաստության թղթեր եմ ուղարկել ամբողջ աշխարհին, ովքեր որ զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությամբ։ Բոլորին խնդրում եմ, ասում եմ, ուշադրություն դարձրեք, ով սկսեց, որովհետև ագրեսիան սկսողն է մեղավոր։ Հիմա մենք մեր համար նստած էինք մեր տանը, այդ մարդիկ նորից հարձակվել են մեր երկրի վրա ու մեր հայրենիքն են ուզում մեր ձեռքից խլել եւ որոշ հատվածներում խլում են։ Հիմա դուք տվեք գնահատական, բայց ես չեմ կարողանում նրանց տամ փաստ։ Հիմա ուր է այդ արբանյակի փաստը, որ ես այդ փաստը կցեմ, ուղարկեմ, ասեմ, դե ինքներդ տեսեք։ Ես անհասկանալի է ինձ համար ընդհանրապես այդ արբանյակի շոուն, եւ հետեւաբար ստացվում է, որ այս երկու տարվա ընթացքում պատերազմից հետո այն ինչ ասվում էր, որ մենք փորձում ենք մեր ուժերը վերականգնել կամ փորձում ենք ինքնապաշտպանության մակարդակը բարձրացնել, ոչինչ էլ չի արվել։ Հավը մենք ուշ միացանք Գեղարքունիքում, հիմա կոնկրետ որ համայնքներում է իրավիճակը խիստ լարված եւ արդյոք շարունակում են քաղաքացիական նաեւ ենթակառուցվածքները թիրախավորել, ինչպես նաեւ տները եւ վիրավորների հետ կապված ինչ իրավիճակ ունենք։ Վիրավորները չեմ կարող թիվ ասել, իսկ վիրավորներ բնականաբար կան, Վարդենիսի հոսպիտալը աշխատում է non-stop ռեժիմով, ցավոք սրտի Վարդենիսի հիվանդանոցային վիճակում չէ, որ կարողանա շատ լուրջ աջակցություն ցուցաբերել, որովհետև այդ հիվանդանոցը չսարքեցին, այլ դրա փոխարեն Արսեն Թորոսյանը տարավ Մարտունիում զրոյից հիվանդանոց սարքեց, այն դեպքում, երբ անհրաժեշտ էր սահմանամերձ Վարդենիսում ունենալ հիվանդանոցը, որը նաև այս օրերին կոգներ հոսպիտալում, բայց դա չարվեց, որովհետև ընդհանրապես ստրատեգիական մտածողությունը բացակայում է այս իշխանությունների մոտ։ Իսկ ինչ վերաբերում է սահմանային իրավիճակին, ապա այս պահին սոտքում է շատ լարված, անընդհատ հրթիռակոծվում է եւ հրթիռակոծվում են նաեւ բնակարանները, ինչպես նաեւ լարված է վերին շորժայի հատվածը, որտեղ, որ հիշեցնեմ, նախորդ տարի մայիսի 12-ին ադրբեջանցիները մտել էին եւ 3.5 կիլոմետր առաջ էին եկել ու հիմա այդ դիրքերն են փորձում արդեն բարելավել եւ այդպես չգիտեմ կամաց-կամաց ուր են գալու։ Դուք ասացիք, որ մի դրցակ ըստ էության արդեն հաստատություններ եք ուղարկում միջազգային հանրությանը, մենք տեսնում ենք, որ օրինակ պաշտպանության նախարարությունը լրագրողներին հորդորում է բավարարվել միայն իրենց տված տեղեկատվությամբ եւ չարձանագրել այն, ինչ տեղի ունեն, այսինքն երբ մենք արձանագրում ենք, որ տներն են այսպես հակառակորդի թշնամու կողմից թիրախավորվել, քաղաքացիական բնակչությունը հորդորում են դա չանել, ասում են, որովհետև դուք հակառակորդին ցույց կտաք, որ ինքը իր թիրախին այսպես նպատակակետին հասել է։ Սա ի՞նչ դրամաբանություն է, աշխարհը չպիտի տեսնի, ի՞նչ է կատում, չպիտի տեսնի, որ օրինակ ջերմուկն է թիրախավորվել, խաղաղ բնակիչներն են թիրախավորվել, հակառակը մարզի, Գեղարքունիքի մարզի գյուղերն են թիրախավորվել։ Ընդհակառակը մենք ամբողջ աշխարհին պիտի ցույց տանք, թե ինչպես են քաղաքացիական օբյեկտները եւ բնակավայրերը թիրախավորվում Ադրբեջանի կողմից չհայտարարված պատերազմի պայմաններում։ Եվ ակնհայտորեն այդ հարցակումը տեղի է ունենում խաղաղ բնակչության վրա։ Մարդիկ իրենց տներից մի կետ մազապուրտ փախել են։ Հիմա մենք այդ որ ցույց չտանք, բա ի՞նչ պիտի ցույց տանք։ Իհարկե մերժելի է նաեւ եւ որևէ կերպ չեն կարող արդարացում գտնել, որ զորամասերն են նաեւ պայթեցրել։ Բայց եթե իրենք ասում են, որ թիրախային զորամասն է եղել, բայց դեպքում քաղաքացիական օբյեկտների կամ քաղաքացիական բնակավայրերի մասով ինչու պիտի մենք չաղմուկենք։ Ես չեմ հետևել բնականաբար պաշտպանության նախարարության հորդորին եւ շարունակել եմ իմ գործողությունները եւ արդեն իմ միջազգային շատ գործընկերներ ստացել են մազդակներ, որ իրենք ստացել են, հետևում են, կարդում են, ուսումնասիրում են եւ մտահոգված են, բայց չեմ կարող ասել մենք դրան ինչ վերջնարդյունքի կհասնենք, բայց այն, որ մենք աշխարհի շատ կազմակերպությունների, երկրների, կառույցների մոտ պիտի տեսակետ ձևավորենք, որ Ադրբեջանը պատերազմական հանցագործություն է գործում մեր նկատմամբ, մեր երկրի նկատմամբ, դա փաստ է, ու ես դա համարում եմ իմ աշխատանքի մասը։
Արտադրությունիկի մարզում հիմնականում ճշտամու գործողությունները այն հատվածից էին, որտեղ որ իրենք առաջացել էին նախորդ տարի եւ որտեղից որ յետ չէին շփրտվել։ Գոնե բնակիչները այդպես էին ասում։ Գեղարքունիկում եւս նույն պատկերն է։ Այո, ես նշեցի, որ վերին շորժայում իրենք առաջ եկած հատվածից են շարունակում իրենց գործողությունները եւ մի քանի անգամ ես ահազանգել եմ այս ընթացքում, որ Ադրբեջանը ճանապարհներ է սարքում իրենց առաջ եկած հատվածի մոտ իրենք ճանապարհներ են սարքում։ Իսկ եթե ճանապարհ են սարքում, նշանակում է իրենք ինչ-որ մտադրություններ ունեն։ Իսկ եթե մտադրություն ունեն, մենք պիտի հասկանանք, ինչպես ենք խափանում այդ մտադրությունները, որոնք ամենևին մեր շահերից չեն բխում եւ մեր հայրենազրկման միտված գործողություններ են։ Վերին շորժայում, այո, նրանք առաջ են եկել հենց մայիսի 12-ին առաջ եկած դիրքերից ու շարունակում են իրենց գործողությունները մեր հողում։ Պատահական է համարում, որ հենց այն աշխարհագրությունն է, որի մասին օրինակ Նիկոլ Փաշինյանը խոսել է, որ Սոտկի դիջը Փոզնավար, եկեք միջազգային դիտողներ հավաքանք։ Բայց ի՞նչ եղավ։ Անցնենք սահմանազատման, սահմանադրական գործընթացը, այսինքն մեր տարածքները արդեն իսկ սրանով վիճելի է դարձել։ Այո։ Պատահական է, որ նույն աշխարհագրությամբ է առաջացել։ Չեմ կարող պատահականության մասին խոսել բնականաբար, բայց այն, որ իմ մանկության տարածքները, որտեղ որ ես գնացել եմ իմ տատիկի հետ մշտապես, այդ հատվածներում Շուշան եմ հավաքել, այդ հատվածները ադրբեջանական են դարձել, ադրբեջանի վերահսկողության տակ են անցել, ու ասել, որ եկեք միջազգային դիտորդներ, եկեք տեղակայվեք այդտեղ, որտեղ կանգնած են, ոչ, իրենք պիտի շատ հեռու տեղակայվեն, եւ այնուամենայնիվ անկախ դրանից հիմա ուր են այդ միջազգային դիտորդները, այդ որ կառույցի հետ դուք աշխատեցիք, ինչ պատասխան ստացաք, ուր են, բա ինչի չեն գալիս տեղակայվեն, որովհետեւ մեր իշխանությունը, ուղղակի ես ասում եմ, անկարող իշխանություն է, եւ վաղուց Նիկոլ Փաշինյանը պիտի հասկանար, որ ինքը անկարող ղեկավար է եւ օր առաջ պիտի ինքը հեռանա, քանի որ նրա ամեն օրը մեր երկրի համար նոր կորուստներ է բերում։